Գիտեք ինչ կա, որպեսզի իրանք համոզվեն, թե իրենք ճիշտ են, թո հենց հիմա այսքան լրագրողները կանգնեն փողոցում որևէ արցորդներից մի 10 հոգի կանգնացնեն, հարցնեն. Աղջիկ ջան, դու ինչ ես տվել Մայկային, տվել ես 1500 դրամ, վաղը դա դառնալու 7000 դրամ, դու առնելու ես հեչ է, երբ որ 10 հոգուց մեկը կասի, այո կառնեմ, մենք ես քանս կհավաքենք, հետ կգնանք, եկեն կգա հասնի այստեղ, առնվազն մեզ խելագարի տեղ կդնեն ժողովուրդը, կասեն ոնց, ես մի մայկեն ինչ է, որ ես տամ 10000 առնեմ, վա վերևում նստած ինքը ոնց է որոշում, որ այդպես պտի լինի, հետ պարով վարչապետ, 70 տարեկան եմ, ես քանի ղեկավար փոխած կլինեմ, ոչ մեկի համար քվյարկության չեմ գնացել, չեմ գնացել, որովհետև չեմ հավատացել, մտածել եմ 5000, 10000 կաշառել են, ժողովուրդը գալիս են քվյարկում են, բայց ձեզ համար, երկուս տենց սրտից մեջ դրած, ամբողջ առիժ մոլի ժողովրդի հետ, ոտքով իչ եկել եմ հրապարակ, որպսի քվյարկեմ մտածելով, որ դուք եկել եք ժողովրդին ապահովեք, ժողովրդի մասին մտածեք, մեր դուխը ինչի եք կոտրել, հա, ես այսօր ամբողջ գիշեր չեմ քնե, երբ որ պետքի նախագահ կանոնը ասում է, հնարավոր չի դի փոխել, խե եթե չագուշն պապակը քո ձեռն է, դու այդպես գրել ես, ո՞նց չես կարա փոխես, խի դու միացել ինչի քո երեխան ապահոված է, վաղ քո թորը, ես իմ ինչ մեքենայ է ուզում առնում ես, բայց ես իմ թորանը իրավունք չունեմ, որ մի հատ պաղպաղա կառնեմ ուտի, ես ասում եմ, հլը գնացեք Մարտունի, Սևան, Հրազդան, երբ քավար, ամբողջ այդ ժողովուրդն է օգտվում մեզանից, ուրիշ մարդ չի գալի, մարդիկ սովից կոտորում են 20000 դրամ պարտքը, Մարտունեցին չի կարողանում 6 ամիսից բերի տա այդ պարտքը, ասում եմ 1000-ով բեր, ասում եմ սիրելիս չեմ կարում, ու մոտենում եմ, մարդիկ ասում են, արի խեղդի, սպանի, հացի փող չունենք, որտեղից, ասում եմ շինարարությունով ապահովել են, ապահովել ես մի քիչ քաղաքին մոտիկ ռայոնների ժողովրդին, մարդն ասում եմ, սենց բանկ կա, ինչի չեք հավաքում, ձեր խումբը իշնեք գաք, ասում եմ, եկել ենք, հարցրել ենք, այդ շինական աշխատակայքած հաց են գնահատել, որ մենք հազիվ տան վազ կտայինք և հացի փող, դրա համար չեն եկել, մենք աշխատում ենք այդ ռայոնների ժողովրդի վրա, իսկ նրանք չունեն, մենք որտեից ենք անում, դու օրից մի օր իջել ես, եկել ես առինչ մոլ, հարցնես ինձ, ես ինչ գնով ես առել, ապրելին ապրանքը ստացել եմ, ոնց ստացել եմ, նենց մնացել է, հարցանիք չկա, ուրախություն չկա, մարդը գալիս է ինձ, նայմա, նայմա, ասեմ ինչ ես ուզում, այս սիրելիս, ասում եմ մի հատ հարցանիքի շոր եմ ուզում, որ 8-10000 լինի, 8-10000 նա հարցանիքի շոր ա ուզում, որտեղի սիրելիս առնի 8000-10000 մի հատ վերնաշապիկը, էլ չեմ ասում մի տաբատը 15-20000, անենց են անում, որ ձեր նման ճահելները, որ սենց հավաքվել եք, հակների չոր չունենակ, տրուսիկ մայկով դուրս կաք, որ ճահելը ուզում ա, որ գոնե երկու տաբատ ունենա, մի երեք մայկա, որ փոխնե փող հակնի դուրս կա, էդ ինչ կարքա, անհնարին բաներ են անում, ամբողջ աշխարհին ստիպեցինք, որ ճանաչեն ցեղասպանություն, մարդկանց ապացուցեցինք ու անում ենք այդ բանը, խի մեր երկրում ապրող, Հայաստանում ապրող ժողովուրդ այսօրվա դրությամբ չկարողանա համոզի իրանց, որ վիճակ չունեն, մեզանով ապրում ամբողջ հայությունը, հիմա միայն մենք պետք է չբողոքենք, նաև պետք է ոտքի դուրս գան բոլոր Հայաստանի բոլոր ժողովուրդը, ովքեր ժամանակին իրա կողքին կանգնեցին, հիմա թող նրանք է գան, երբ բողոքից ակցիա անեն, որտեղ այսպես չի կարելի, ես այսօր որ չբերեմ, բերեմ 15-20000, ասեմ վաղը դու չես կարանալու հակնես, խնդրում եմ մի հատ այս հարցը, անես դրվի, որ իմանան ինչ կատարում ես Հայաստանում։